bunu, ne işlesin? Ateşi! Ateşi yiyorum! Ateşi yiyorum! Git, sakin ol! Eskilik! Ateşi yiyorum sana! Ateşi yiyorum! Ateşi yiyorum! Ateşi yiyorum! Ateşi yiyorum! Ateşi İmamım sesi anaydı. Nasreddin çekatı çemaskanım. Ben benim. Hankart uşağı nasıl yakar? Çemaskanım için. Onun uşağı nasıl? Anca meşrum. Su dur estağım ince. Ne dur? Hivamdan olsun. Hivamdan olsun. İnce sorsun. Anayı tuzeş çözes biti gınan büzüş kim oldu? Ay aşağı dinç hivandan o dinç es olsun. Zamanak çıka esur yaşıyor oğlum. Aşot. İdo petki Edgar'ın gütnel. Kan yöre zangumun çın kalanın gütnel. Rens kosun eşçil aşot. Ha ha yer ki koknem. Bayt ima aracın ertin biti gınan hivandan o. Ercan'a eden mi yer karası var, artık tek hasan. Asud ya siz hivandan olsun anneli o ançuna. Asmen bir de gönen ki hivandan olsun. Mi yer karası? Et yer fani deskan o kadar dertsar. Ay ezelim zarmanım. Ondan sonra oktu bir imbar için et. Kovotkov gına büzüşki. Մաքրի աչքերը դու չտեսնամ էլ որ լացում ես։
Ինչի՞ համար ես լացում, այդ աննասունի համար ես լացում։ Չեմ կարողանում հասկանալ։ Ինչի՞ է, ինչի՞ ամուսնացել այդ հետ։ Ոչնչության հետ։ Որեն էլ քեզ խփի։ Մամա։ Մաքրի արցունքն էդ էլ չտենամ քեզ լաց։ Ոչնչության պատճառով լաց ես լինում։ Ես զգում էի, չէ՞ որ շատ վատ ալ, որ ամեն ինչ շատ վատ ա, ես զգում էի, դրա համար էլ ստիպեցի, որ Շուշանն ու Արշակը զանգենք ես։ Եթե գիտեիր, որ տենց աննասուն, ինչի ամուսնացար հետ։ Ինչ ես թույլ տալիս, որ այդ ոչնչությունը ձեռք բարձրաց Նիկոլը։ Արդեն ես չգիտեմ։ Չգիտես։ Ինչը չգիտես։ Բայց ի՞նչ է պետք, որ իմանաս։ Էլ ի՞նչ պիտի կատարվեր, որ իմանաս։ Այդ աննասունը հասանք նրան, որ խփում ա քեզ։ Ես եմ մեղավոր։ Մենակ ես։ Դու ես մեղավոր։ Ինչ ես դու մեղավոր։ Ինչ ես արևոր մեղավոր ես։ Դու մեղավոր ես, որ ինքը աննասուն ա, որ ձերքը բարձացնում։ Մարի։ Ես պիտի սովորեմ անել այնպես, ինչպես Արմանն է ուզում։ Ինչ։ Ես սպանելու եմ, այդ Վարդանին սպանելու եմ ես։ Ինչքան էլ պապանասի, որ պետք չի, բայց սպանելու եմ։ Արման, այդ մի հարցում հորդ հետ համաձայն եմ, Վարդանին սպանել պետք չէ, ավելի լավ է քո հիվանդագին խանդինոպաների մասին մտածես։ Ինչ ես խոսում, ուրեմն դու ինձ ես պաշտպանում, թե Վարդանին։ Արման, տեսնում եմ, որ գնալով հորդ ես նմանվում, չեմ ուզում, հասկանում ես, չեմ ուզում, որ նրան նմանվես, չեմ ուզում նրա նման դառնաս։ Չես ուզում, չես մտածում, որ մի քիչ ուշացել ես։ Արման, եթե դու ինձ մեղադրում ես այն բանի համար, որ ես քեզ թողել եմ ու հեռացել Հայաստանից, ապա դրա մասին ինձ նորից հիշեցնելու կարիքը չկա։ Ես դա լավ գիտեմ։ Լավ, ուղղակի։ Ուղղակի ես չեմ կարող կորցնել Մարիին։ Հասկանում ես, ես չեմ ուզում կորցնեմ Մարիին։ Ճիշտ ես ասում, դու հիմա կորցնում ես Մարիին։ Բայց գիտես, կորցնում ես ոչ այն պատճառով, որ Մարին անտարբեր չի Վարդանի նկատմամբ, կամ էլ Վարդանը թույլ չի տալիս, որ Մարին մնա քեզ հետ։ Չէ, դու նրան կկորցնես քո խանդի ու անմտության պատճառով։ Ամ ինչ ես խոսում, ինչ ես խոսում։ Հորդ ես նմանվում, գնալով հորդ ես նմանվում։ Դա պաստորեն պապային նման եմ, հա՞, նման եմ պապային։ Արման, վերջ տուր էլի, հերիկա քեզ խնդի պես պահես, դու պիտի հասկանաս, որ ես ճանապարհը քեզ կկործանի։ Մամ, ինչ ես ուզում ասել, ուզում ես բոլորը ծիծաղեմ վրաս, ասեն Արմանի կինը դավաճանում ա, հա, այն էլ ում հետ, իմ ամենամեծ թշնամու, Վարդանի հետ։ Արման, լավ մտածիր, ինչ ես անում։ Մամ, ինչը Մարիին ես պաշտպանում։ Չէ, ես ոչ ոքի էլ չեմ պաշտպանում։ Ես միայն ուզում եմ, որ դու երջանիկ լինես, ինձ հետաքրքրում ա միայն քո ճակատագիր Արման։ Հա, եթե ուզում ես երջանիկ լինել, ուրեմն ամեն ինչ արա, որ Մարին վերադառնա։ Արման, Մարին միայն դու կարող ես վերադարձնել, բայց դու միայն պիտի պատրաստ լինես դրան։ Ես թույլ չեմ տա, որ այդ Վարդան կոչեցյալը Մարիին տրամադրի իմ դեմ։ Ես հենց հիմա կգնամ Մարի մոտ։
Չէ, չէ, Արման, չէ, շուտ է դեռ։ Մարին ետ չի գա հիմա։ Դու շատ ուժեղ ես վիրավորել նրան։ Եթե չգա, ուրեմն ուժով հետ կբերեմ։ Մարին իմ կինն է ու պարտավոր է կողքից լինել։ Պարտավոր է։ Արման, Արման, սխալ բան ես անում, Արման։ Անալիզները հանձնեցի, պարզապես պատասխանները կամ այսօր երեկոյան կամ վաղն առավոտյան պատրաստ կլինեն։ Բայց հիմա քեզ ո՞նց ես զգում, լավ ես։ Ոչինչ, այդքան էլ լավ չեմ, բայց չեմ ուշադրվի։